Թող որ ես անեմ, փետրվարի 18, երբեք մի հրաժարվեք առանձնացումի այս ժամերից, բնավ էական չէ, թե ինչ եմ հայտնում ձեզ, կարևորն այստեղ այն է, որ ձեր դյուրաբեկ բնությունը մերցենալով առնչվի աստվածային ուժերի հետ. Զորավոր ուժերը արդեն իսկ տեղաշարժի մեջ են ճշտորեն կատարելու համար իմ կամքը. Ահա մոտեցել է այն բաղձալի պահը, երբ աստված իր գութը հայտնելով պիտի օրհնի ձեզ շրայլորեն. Ձեզ թվում է, թե անելու շատ բաներ կան այս տագնապալի ժամանակի մեջ. Մինչդեռ ամենակարևորը մեկն է. Թույլ տվեք, որ ձեր կյանքի գործերը ընթանան կանոնավոր ու համաչափ կերպով. Տեսեք, ինչպես եմ ես ապահովում վաղվա արևի ծագումը. Ոչ այնքան ուժգին խնդրանքն է, որ ապահովում է աստվածային ունկնդրությունը, որքան որ հանգիստ ու հավատավոր խաղաղությամբ ձեր դժվարություններն ու մտահոգությունները Աստծո հայեցողությանը հանձնելը. Նշանակում է վստահիր ինձ ու վերջ տուր քո վախերին. Նմանվիր այն մանկանը, որ խարնշտված թելերի կծիկը դնում է իր մոր ձեռքը և ինքը դուրս վազում խաղալու. Նա իր այդ լուր վստահությամբ ավելի մեծ հաճույք է պատճառում իր մորը, քան եթե օգնության համար խնդրեր կամ աղերսեր, ինչը ցավ պիտի պատճառեր մորը, որովհետև այդ նշանակում է, որ ինքը պատրաստ չէ օգնել որդուն, երբ նա դրա կարիքը ունի։